Անաղարտություն, մաքրություն, թե բազում ֆիզիկական ու հոգեկան խնդիրների պատճառ։ Ինչպես է հասարակությունը վերաբերվում մինչամուսնական ինտիմ հարաբերություններին։ Այո, գինը պետք է լինի կույս։ Ես դե ամենքում իսկապես շատ խիստ է դրված այդ հարցը։ Ես 40 տարեկան եմ, բայց ես դեռ կույս եմ։ Դեմ եմ բոլոր այն աղջիկներին, ովքեր անում են բոլոր անդրամաբանական բաները, որպեսզի պահպանեն տրամաբանական ինչ-որ բաներ։ Որտեղից է ծնուն դարել հայերի շրջանում հնում ընդունված կարմիր խնձորի ավանդույթը։ Այդ ավանդույթը չեմ ընդունում։ Ինձ համար կարևոր չի դա։ Աղջկամոր համար դա էական է, ինքը դրանով պարտանում է։ Արդյոք այն կարելի է համարել բարոյականության չափանիշ և ցուցիչ։ Կարմիր խնձորի ակունքները մեզ տանում են նաև հեթանոսական ժամանակաշրջանը։ Այն ծեսը, որ տարածված է հայ ժամհայության մեջ, ամենևին առնչություն չունի հայ արժեհամակարգին։ Հնուց եկել է, այտենց սողել ենք անում ենք, բայց պետք է հասկանալի լինի մեզ, ինչի ենք այս քայլը մենք անում։ Ուսուցիան պահպանման կարևորությունն ու ամուսնության առաջին գիշերվա առանձնահատկությունները տարբեր ազգերի ու ժողովուրդների մոտ։ Ընդհանուր մարդը պետք է լինի ազատ։ Կապ չունի նա կույս է, թե կույս չէ։ Ցանկությունների հարկադրված կանխումը կարող է առաջացնել ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական խնդիրներ։ Բռնություններ, իրավունքների ոտնահարում, մինչև իսկ մահվան ու ինքնասպանության դեպքեր։ Այս ամենի մասին իմացիր ավելին Դիանա Գրիգորյանի հետ։ Ուրբաթորը Armenia TV-ի եթերում։